Պարոնսիրունյան, մենք ջրվեժում ենք արդեն այդպես է կոչվում, բայց դրա մասին դեռ կխոսենք։ Ես ձեր Facebook-յան էջը ուսումնասիրելուց հետո ասենց մի հարց մտքումս եկել եմ, ուզում եմ առաջին այդ հարցը տամ։ Գրել եք, որ պատրաստ եք գրազգալ, որ Թուրքիան դառնալու է Եվրոպայի չեմպիոն ֆուտբոլի։ Այո։ Ինչու։ Ես ինքս հին ֆուտբոլը, ոչ միայն ֆուտբոլը սիրեմ, ֆուտբոլը մանեմ։ Ես ոնց տեսնում եմ, անկախ մեր ազգայնական վերաբերմունքներից, ամենալավ սաստովն է։ Չէ, ազգայնականը դնում ենք մի կողմ։ Ամենալավ սաստովն է։ Իսկ ինչի վրա եք պատրաստ գրազգալ։ Բերեք հիմա գրազգանք։ Ինչի՞ վրա։ Պարոն Խաչատրյան։ Ամերիկական գրազ։ Այսինքն ամերիկականը գիտեք որն է, գրազի տեսակը, երբ որ դիմացին ասում է դու կրվեցիր, ուզում եմ ես ինչ բանը, բայց ողջամիտ բան։ Դա կոչվում է ամերիկանսկի գրազ, էլի։ Մի քիչ որ այ որ փաստաբան չլինեք, կարող է համաձայն է այդ պայմաններին, բայց դա շատ անկանխատեսելի է։ Կարող է ինչ որ կոնկրետ բան լինի։ Առաջարկեք։ Եկեք չգիտեմ, հայկական ասած սեղան ինչ որ։ Հա։ Միանշանակ։ Բայց պայմանը որն է, որ եթե Թուրքիան չի հաղթում, կապչունի օր, այսինքն ես անպայման չէ, թե իմ ասեմ ով կհաղթի, ես ուղղակի ասեմ որ չի դառնում չեմպիոն։ Չի դառնում չեմպիոն, խնդրի չկա։ Դուք ասում եք դրազը կնքեցինք։ Հա։ Եղավ։ Իսկ հիմա անցնենք արդեն բուն զրույցին։ Ես ձեզ նախապես հարցրի, դուք հանգստյանորեն ինչ եք անում, ասացիք ոչ մի բան ու բացատրեցիք ինչու, խնդրում եմ եւս մեկ անգամ ասեք։ Բժիշկը, փաստաբանը պետք է հանգստյանորեն չանեն ոչինչ, որովհետեւ բժիշկն ու փաստաբանը մնացյալ բոլոր օրերին անում են ամեն ինչ մարդու համար։ Կլիենտը պիտի ասնի, որ իր տված փողով մարդը հանգստանում է ու նպատակային է հանգստանում։ Դա կլիենտին վստահություն է ներշնչում։ Ոնց է կլիենտը տեսնում, դուք ինչ եք անում հիմա։ Նու հիմա կտեսնի։ Չէ, կլիենտը պիտի իմանա, որ իր բժիշկը կամ իր փաստաբանը հանգստյան օրերին չի անում ոչինչ, պարզապես հանգստանում է։ Բայց այդ ոչինչի մեջ ի՞նչ գործողություններ են մտնում։ Նստում եք ուղակի, քայլում եք ձեր այս այգում, ջրում եք, ծառ ենք ջրում, շներով ենք զբաղվում, ֆուտբոլ ենք նայում, թենիս ենք նայում, հարևանների հետ շատ ակտիվ շփվում ենք։ Հարևանների հետ։ Այո։ Իսկ ի՞նչ շփում է դա, անկերական թե ինչ-որ բանի շուրջ։ Չէ, չէ, չէ։ Զո բարեկամական հանգիստ շփում։ Հին մենք դա պահում ենք արդեն Օղորմասի քլը պապայից էր մնացել։ Հարևանից թանգբան չկա։ Լավ հարևանը այն ամենալավ բարեկամից թանգը։ Հարևանությունը պահում ենք միանշանակ բոլորի համար։ Կապված բարեկամների հետ մենք նկատեցինք, որ ունեք բավականին մեծ տարածք, ամառանոցային ամեն ինչ կա, բայց չունեք լողավազան, այսինքն ունեք, բայց փոքրիկ, եւ չունեք մանգալ։ Ինչ է դա կապված։ Իմ խորհուրդը հիմա մեզ լսողներին, ուրեմն երբեք բասեին չդնեք ու մեզ մաղալ չդնեք, որտեղ դուք հենց այն հայավարի, որ անում են, բասեին, սաունա, հանգած ձեզ բան չանեք, որտեղ դուք միանգամից հայտնաբերում եք ձեր կյանքի կորած բարեկամներին, կորած, այն որ անգամ պանիխիդայի չեն գալիս, այդ բարեկամներին հայտնաբերում եք, որ գալիս են աներ, զոքանչ, ինքը հորոպոր տղեկով, քավորով գալիս են լողանալու, դու էլ դառնում ես իրանց մատուցողը։ Բայց բարեկամությունը լավ բան չէ, ինչ չեք սիրում ձեր բարեկամները։ Սիրում ենք, կորածներին չենք սիրում։ Բայց եղել է իրոք, որ ունեցել եք մանգալ ու եկել են կորած։ Ոչ, չենք ունեցել։ Փեսայիցս ստացել էի մենք, են իրոք են հայավարի փումփուլիկներով մաղալ էի ստացել նվեր, հա։ Իմ տունը դարել էր բարի զբունի մաստով պարոն Խաչատրյան, քեֆ ուրախության տեղ, մարդ էր գալի գիշերը 10-ին 11-ին, հիշացնում էր, որ ինքը ես ինչ ազգականն է, գալիս էր իրա մսով։ Դե դա արդեն լավ չի, որ իրա մսով ոչ։ Հա, գիշերը 11-ին։ Չէ, չէ։ Հա։ Անդրու մարտա, որին ես ասենք մի տեսել եմ 30 տարի առաջ։ Մաղալը վերացրեցինք, էդ էլ վերացավ։ Իմ տուն գալիս են միայն այն մարդիկ, որոնք գալիս են այդ ձերպես
ժամանց խելացի զրույց։ Հա, մենք գործով ենք ավելի շատ, բայց ընդհանուր առմամբ հյուրասեր եք, այսինքն նույնիսկ եթե գալիս են գիշերվա 11-ին ու հոգեխորքում չեք ուզում, բայց ընդունում եք։ Ես հիմա գլուխ չեմ գովում, մենք շատ հյուրասեր ենք իմ ընտանիքը, այս տանը արդեն տարիների շարունակ հավաքվում են մարդիկ, ընդ որում շատ հաճախ Facebook-ին իմ հետևորդների 80%-ը մենք են ժողովրդի ասած 2 լայքից, 3 լայքից հետո մենք պայմանավորվում ենք սկսում ենք ընկերություն անել։ Հետո հանդիպում ենք այս տանը։ Այս տանը միշտ մարդ կա։ Օրինակ ես բերեմ վերջի քաղաքացու օրը, ապրիլին, այս մեր նստած տեղը հավաքվել էին մի 30 մարդ, որոնք իրար էլի նախկինում չեն ճանաչել։ Պարզապես ես ասել էի, ես քաղաքացու օրը նշում եմ, ով է գալիս։ Եկել էին մարդիկ 30 հոգի, որոնք նոր իրար ծանոթացել էին ստեղ։ Իսկ այդ բոլորին դուք ուտելիք, խմիչք ապահովել եք, հա՞, դուք եք պատրաստում։ Դա քաղաքացու օրը նշես ամենամեծ ջիգերով, չէ՞։ Դուք եք պատրաստում այդ ամեն ինչ։ Ունեմ տես բան։ Հա՞։ Ինչն ամենալավը ստացվում։ Մետան բաժանումը այսպեսին է, ուրեմն առաջի այդ առաջի բլյուդները, հա, որպես կանոն սարքում եմ ես, երկրորդները շատ բարձր մակարդակով սարքում է վեգան, տիկինը։ Այդպես ո՞րն է ձեր ամենաամենան, որ գնանք Սիրունյանենց տուն ինչ ուտելու։ Սալյանկա, բորշ, ուզբեկական լագման, համեցեք։ Ես ֆիքսացինք, հա, ինձ թվում է ոչ միայն, ասես ձեր պատմածից հետո ու մեր եթերից հետո։ Չէ, առանց գրազի։ Առանց գրազի պարզ է, հա, բայց ես եթերից հետո ինձ թվում է շատ ավելի շատ անծանոթ մարդիկ են գալու ձեզ մոտ, պետք է պատրաստ լինեք արդեն։ Կապված ձեր ազգանվան հետ, գիտեք ծագումը ինչի՞ է ձեր ազգանը, Սիրունյան։ Քիչ հանդիպողներից է, էլի, ես դրա համար միշտ հարցնում եմ։ Լուսավոքի հայրս ասում էր, որ ինչ որ Սիրուններ են եղել։ Ինձ էլ է դա հետաքրքրում։ Չեք փորձել իմանալ։ Չէ։ Դուք Վրաստանից եք։ Ծագումով, հա։ Կա ինչ-որ այդ վրացահայկական շարունակականությունը ձեր մեջ, ինչ-որ ձև զգում եք։ Վրացահայերի մեջ կա մի շատ կարևոր ու շատ գեղեցիկ հատկանիշ։ Ջիգերը մի քիչ շատ է։ Չափից շատ է։ Ձերն էլ։ Հա։ Ինչ խանգարում է։ Վրաստան, չէ, Վրաստան պետությունն եմ շատ սիրում, այդ երկիրն եմ շատ սիրում։ Փոխադարձ է այդ սերը։ Դուք առաջի մարդը չեք, որ սա ասում եք, ու ես հարցը ես նորից տալիս եմ, ինչ եք կարծում։ Ինչ թվում է փոխադարձ։ Հա, հավասարաչափ փոխադարձ։ Փոխադարձը ինք շատ լավ պետությունն է, շատ բարեկամ պետությունն է, Աստծուն փարգում ենք, դες հարևան ունենք։ Իսկ այդ ջիգյարը շատ լինելը, ասում եք, խանգարում, չի խանգարում ձեզ, ինչ որ օգտվողներ կան դրանից, այսպես ասած։ Հա, շատ կան։ Ոնց է նորմալ մարդկանց մոտ ոնց է, եթե մեկը ջիգյարում է, մյուս փորձում է օգտվի։ Իսկ ինչ եք անում այդ ժամանակ։ Էլի փորձում ենք օգնենք։ Իբր չեք նկատե։ Հա։ Էլի փորձում ենք օգնենք։ Բերեք մենք մեր կյանքի կանոնները այսպես դասավորենք։ Բերեք մենք օգնենք, մարդուն անենք, Աստված հետո գնանդի։ Սուտ հոգու խորքում նույնիսկ փաստաբան լինելով չունեք ինչ-որ մեկին օգնելուց հետո սենց գործնական մոտեցում, նայ որ մի օր էլ ինքը ինձ պետք կգա։ Չէ, ես ոչ մեկին պարտք չեմ ու երբեք չեմ համարել, որ ինչ-որ մեկը ինձ պարտք է։ Մենք բոլորս պարտք ենք Աստծո առաջ, կարողանում ես արա։ Իսկ ես մոտեցումը գործի մեջ ավելորդ չի։ Գործի մեջ փաստաբանությունը նկատի ունենք։ Շատ չեք մարդկային էմոցիաներին տանում։ Չէ, փաստաբանության մեջ, փաստաբանության բժշկության մեջ էմոցիոնալ լինել չի կարելի։ Դու էմոցիոնալ լինի քո ընտանիքում, քո շրջապատում, փաստաբանության ու բժշկության մեջ էմոցիոնալ լինել չի կարելի։ Անգամ դա ասեմ արգելված է դա։ Բայց ձեր ասած ջիգյարով լավ մարդ լինելը խանգարող չի։ Չէ, մեկը բաց հարցակ, մյուսին չի խանգարում։
Facebook-ի հետ կապված, այդ լայքերի օրինակ նույնիսկ բերեցիք, դուք շատ ակտիվ եք Facebook-ում։ Ինչ է դա կապված էլի կարիերայի համար, որ այսինքն աչքառաշ լինեք ու գործին օգնի։ Որտեվ որպես հարթակ ինքը մի տեսակ բան չի արդեն, ասենց էփված, հնացած, ագրեսիվ, նեգատիվը շատ։ Չէ, կարիերայի խնդիր չունենք բացարձակ, կարիերայի խնդիր ունենայի, մինչև այսօր դատախազությունում կծառայեի։ Համարյա 20 տարվա պրոֆեսիոնալ դատախազ եմ։ Facebook-ը ընդհանրապես շփման միջոց է։ Շփման միջոցը լավ մարդկանց հայտնաբերելու միջոցը, կապեր հաստատելու միջոցը։ 53 տարեկան եմ Facebook-ում, 2009 թվականից, հա։ Իմ այսօրվա ընկերների մի զգալի մասը հենց Facebook-ից հայտնաբերված ընկերներ են։ Որոնք հետո դարան կյանքի ընկեր։ Ամերիկա, Ռուսաստան, Ավստրալիա, Սիրիա։ Ֆոնս հավաստաս։ Գալիս են իմ տուն, մենք ընկերություն ենք անում ամեն ինչով, այն մարդ կնանիքով, ամեն ինչով են։ Բայց այդ ոնց է ստացվում, այսինքն մարդ պետք է, եթե ձեր ընկերներում է Facebook-ում, ուզում է մեխանիզմը էլի հասկանամ։ Ոնց է դառնում ձեր ընկերը ինչ-որ մի օր, ինչ-որ կոմենթում ձեր համախոհն է լինում ինքը։ Այլ տեսնում եք, հասկանում եք մի գծի վրա եք, սկսում եք շփվել արդեն առանձին։ Չէ, մի անգամից ասում ենք, ընկեր, ինչի ենք լայքում իրար։ Մեծ համար է դուր ես զանգեմ, դու զանգի, լավ մարդ ես արի մեր տուն։ Իսկ չի կարա մարդը համաձայն չլինի ձեր մտքերի հետ, լայքը չդնի, բայց էլի լավ մարդ լինի։ Ավելին ասեմ ձեզ, ուրեմն, քանի որ Հայաստանի Հանրապետությունում հաստատ բոլորը Հայաստանից դուրս էլ գիտեմ մի զանգվածքը, որ իմ քաղաքական հայացքներն ունի, մենք մարդկային հարցության մեջ ունենք հետևել պայմանը։ Եթե մենք պիտի քաղաքականությունը խառնենք անձնական կյանքի հետ, բերեք չշփվենք, որտև քաղաքականությունը հա կարող է փոխվել, իսկ եթե մենք դրա համար պիտի հարամանենք, մենք չի կարելի։ Իմ ընկերների հին կյանքից ընդորում է, 40 տարվա ընկերության մասին է խոսքը։ Իմ ընկերների մի գերակշռող մասը հենց ռադիկալ օպոզիցիոներներ են։ Ռադիկալ։ Մենք պարզապես ունենք պայման։ Սեղանի շուրջ պոլիտիկայից չենք խոսում, անձնական կյանքի հետ չենք խոսում։ Խախտող չի եղել մի քանի բաժակից հետո։ Եղել են երկու հոգի։ Հետո։ Չենք շփվում։ Հա, մի անգամից դուք եք նախաձեռնելու շփվեք։ Չէ, չենք շփվում, որովհետև ինչ, պայմանը։ Անորում ձեզ հայտնի մարդիկ են երկուսները։ Բա ասեք։ Ոչ, այդ իրանց գաղտնիքն է, այդ իրանց տարբեր տեսակի վատիկանյան գաղտնիքներն են, չենք շփվում։ Որտեղ դա ինձ պետք չի։ Կյանք շատ կարճ է, որ մենք դա ծախսենք պոլիտիկայի կամ կների կարազբորկեքի վրա։ Վերադառնանք ձեր հոբիներին, ֆուտբոլ ասացիք շատ եք սիրում, վաղուց նայում եք։ Ուրիշ ինչ հոբի զբաղմունք ունեք, որ ասեք մի քիչ զարմանալի կթվա մեզ։ Չէ, անսովոր հոբիներ չունեմ։ Ֆուտբոլ, թենիս, շներ, զենք։ Զենք հոբի։ Զենք հավաքել։ Հավաքել։ Անձնորեն զենք հավաքում եմ, ասեմ ձեզ ինչի, հայավարի եմ հավաքում, այսպես ասած, հենց որ մեկը սկսում է գալու գովալ, այ ես ինչի, ասեմ արի իմ զենքերը տես։ Զենքերից համարյա չեմ կրակում։ Համարյա։ Որսին դեմ եմ։ Զենք օգտագործելուն դեմ եմ։ Բայց իմ զենքերի կոլեկցիան որ նայեք, լավագույններից է Հայաստանում։ Համարյան հետաքրքրեց, բայց երբ եք կրակում։ Ինչ պայմաններում։ Հայազեկարան, զուտ։ Էներգիա ծախսելու այնպես նպատակով ոչ մի բան։ Որսին դեմ եք, ագրեսիայի կողմնակից էլ չեք ոնց հասկանում։ Չի։ Բայց զենքը այդ ամեն ինչի մարմնացումն է, ինչ չեք հավաքում։ Ասեցի։ Նախ մարդ պետք է զինված լինի։ Զինված լինելը արդեն պատերազմ բացառող ինքը հանգամանք է։ Զինված լինելը։
Իսկ գործի բերումով եղել է, որ մտածեք, որ կարող է պետք գա ձեր կոլեկցիայից որևէ նմուշ։ Ինձ թվում է, մեր ապագայում, ես նկատի ունեմ նաև մեր ազգը, դա պետք չի գալու ու… Իսկ ձենք են հիմնական ատրճանակ և այլ են, թե սարը ձենք։ Չէ, ամեն ինչ ունեմ, հայերեն ասած, վինչեստեր, ավտոմատ, ամեն ինչ։ Ունիկալ ձենք ունեմ, ես վերջերս եմ առել, ինքը կոչվում է Օրսիս Շարիֆ, այս չափի ավտոմատը, իրոք ձերքի աշխատանքը, ռուսական արտադրության ավտոմատը, ձերքի աշխատանքը սպեցզակազը դրանից արտադրել են իմ իմանալու մի 100-120 հատ Աֆղանստանի նախկին կառավարության պատվերով։ Երբ որ արտադրանքը տվեցին ռուսները, թալիբները իշխանությունը վերցրեցին, ու այդ ձենքը մնաց։ Այդ դրանից ես վերջերս առել եմ մի հատ։ Ո՞նց եք հաջողացրել այդքան հազվագյուտ բանը առնել։ Մի հատ մնացել է այդ խանութում, կարող եմ ձեզ հուշել։ Չէ, ես չունեմ կոլեկցիա, թույլտվություն էլ չունեմ, դրա համար անցնենք այդպես։ Թենիս խաղում եք, թե նայում եք։ Չէ, մեզ թենիս նայում եմ։ Մեզ թենիս նայում եք։ Իդեպ վերջերս Ռոնալդոն, բրազիլացի, իր հարցազրույց էի նայում, ինչ որ ասաց, ինքը արդեն քանի տարի է ֆուտբոլ չի նայում, որովհետև ահավոր ձանձրալի է դարձել ֆուտբոլը ու մենակ թենիս է նայում։ Ոնց եք վերաբերում Ռոնալդոյի հետ մոտեցմանը։ Համակարծիք եմ, որտեվ ֆուտբոլը դարձել է, գիտեք ինչ, գեղեցիկ սպորտաձև չի դարձել։ Ես ֆուտբոլի երկրպագու եմ 82 թվականից, Իսպանիայի չեմպիոնատից, երբ որ Իտալիան դարձավ չեմպիոն, այն օրվանից մինչև այսօր մեր տանը կա երկու երկրպագելու երկու տենց ուղղություն կա, կամ հոգուտ Իտալիայի, կամ Անգլիայի դեմ, ես միշտ տենց եմ ասում։ Ինչ Անգլիայի դեմ, ինչ արա Անգլիան ձեզ։ Դուրս չի գալիս։ Պետությունը, թե թիմը։ Թիմը։ Ֆուտբոլը գեղեցիկ չի դարձվել։ Ինչ հետ եք դա կապում, կոմերցիան է շատացել։ Կոմերցիա բիզնես։ Բայց 5 տարի առաջ էլ կար այդ նույն կոմերցիան ու բիզնեսը, բայց նայվում էր։ 5 տարի առաջ էլ կար, 10 տարի առաջ էլ կար։ Բայց հիմա… Դրա համար ավելի շատ, այսօր ավելի շատ գնում դեպի թենիս։ Թենիսը անփոփոխ է մնում այդ առումով։ Պարոն Սիմյան, շատ շնորհակալություն ու մեր հաղորդման մեջ գիտեք ավանդույթ կա։ Մենք նախորդ տանտիրոջից նվեր ենք փոխանցում հաջորդին։ Մեզ միացավ ձեր շներից մեկը, ով է անունը։ Տեսնենք։ Սա մեր բուֆոնն է։ Այդ աստիճանի իտալիայի։ Հա, այդ աստիճան։ Հասկացա։ Այդ աստիճան, ընդ որում բուֆոնը հեղափոխության օրերի ծնունդ է, մայիսի 1-ին։ Հա։ Իսկ անունը, դե բնականաբար ուրիշ ինչ պիտի դնեի անունը։ Բուֆոն։ Բայց ամենասիրելի ֆուտբոլիստն է նաև իտալիայի հավաքականից, բուֆոնը, թե։ Բուֆոն, Բաջո, Ռոսի, հա, Պիրլո։ Նվերի հետ կապված վերադառնանք, մենք նախորդ անգամ հյուրընկալվել էինք Մատենադարանի տնօրեն Արա Խզմալյանի տանը, էլի ամառանոցային պայմաններ, ու պարոն Խզմալյանը մեծ այգեր հիմնել, դեպ մեջ բերեց չինական ասացվածք, ասաց, եթե ուզում ես հավերժ երջանիկ լինել, այգի ստեղծիր։ Եվ այդ թեմատիկայի մեջ հենց հաջորդին, այսինքն ձեզ, փոխանցել է տարբեր ծաղիկների սերմեր։ Ինձ թվում է շատ տեղին է, սիրում եք ծաղիկ ցանել, մշակել, թե կինն է սիրում։ Այդպես բաներ շատ սիրում ենք, Աստված տվողին տա։ Ահա, ես ձեզ։ Ձեր ապագա հյուրին, ստացվեց պարզապես, ոնց հասկանում եմ, ձեր ապագա հյուրին մենք նվիրում ենք ծաղ կաման, պակասում է միայն մեջը հող ու ծաղիկը։ Ու ծաղիկ։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, Սիմյան։ Մենք ենք շնորհակալ, պարոն Խաչատրյան, համեցեք։